Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ադրբեջանի ռազմական ներուժի հզորացումը առաջնահերթություն է, նա սիրում է սա կրկնել, մեկ անգամ չէ, որ լսել ենք։ Նրանց այս տարվա պաշտպանական ծախսերը բյուջեի ծախսերի 20.6%-ն են, 5 միլիարդ դոլար ռազմական բյուջեն ռազմական փորձագետները ռեկորդային են համարում։ Ռուսական լրատվամիջոցին պետբյուջեն հաստատելուց առաջ պարզ ասաց, Երևանը չի դիմանա Բաքվի հետ սպառազինությունների մրցավազքին։ Также они должны понимать, что несмотря на максимальную... Նրանք պետք է հասկանան, որ չնայած Մակրոնի ռեժիմի, ինչպես նաև Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի առավելագույն աջակցությանը, այստեղ երկրի վրա, եթե մեր դեմ հերթական սադրանքը ծրագրեն, ոչ ոք իրենց չի օգնի։ Им никто не поможет. Եվ ոչ մի վայրկյան չի թույլատրել ռազմական հռետորաբանությունը, ամերիկյան, իսրայելական, ադրբեջանական մամուլը ռեժիմով գրում է, թե Ադրբեջանը Միացյալ Նահանգներից զենք է ակնկալում։ Բաքուն ըստ Jerusalem Post-ի ձգտում է 907 հայտնի բանաձևի չեղարկմանը, բայց բանաձևն ի դեպ արգելում է ամերիկյան կառավարության ռազմական օգնության տրամադրումը Ադրբեջանին, եւ նրանք ամեն կերպ սողանցք են փնտրում հասնելու դրա չեզոքացմանը։ Բաքուն հիմա էլ գնում է ամերիկյան կողմին համոզելու ճանապարհով, թե կմիանան իրենց ընդդեմ Իրանի, եթե զենք ստանան։ Վերջին շրջանում Ադրբեջանը ակնհայտորեն փորձում է կապեր հաստատել Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմի հետ եւ գերազանցապես Իսրայելի եւ հրեական լոբինգի միջոցով Իքմետ Հաջիևն էր հանդիպումներ ունենում Իսրայելում, դրանից հետո նորից Ադրբեջանը պատվիրակություն ուղարկեց, Ադրբեջանի նախագահն է որոշ հրեական կազմակերպություններ ընդունել, փորձում են օգտագործել ամբողջությամբ իրանական խաղաքարտը, փորձելով իրենց այդտեղ դիրքավորել եւ այդտեղից է փչում քամին։ Նա մի ուրիշ մեթոդի էլ է դիմում բարձրաստիճան հանդիպումներում տենդագին բամբասում է Միացյալ Նահանգների նախկին վարչակազմից, հիշատակում 907 բանաձևը, բողոքում է, թե Բայդեն-Բլինքեն վարչակազմը կողմնակալ դիրքորոշում է ցուցաբերել Ադրբեջանի նկատմամբ, թե 907 բանաձևի գործարկումը նրանց ապերախտության արտահայտությունն է։ Իրանում էլ ծանոթ են այս պատկերին, գիտեն Իսրայելից, Թուրքիայից, ՆԱՏՕ-ից ձեռք բերած զենքը փողը Բաքուն կամ Հայաստանի կամ էլ Իրանի ուղղությամբ է ուղղում։ Հիմա էլ ֆիքսել են ու հնարավոր է բոլոր հնարավոր ճանապարհներով ձգտում է հասնել 907-ի չեղարկմանը, որ նահանգներից էլ կարողանա զենք ստանալ։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մասուդ Փեզեշքյանը կիսվել է Ադրբեջան կատարած այցից ստացած տպավորություններով եւ շնորհակալություն հայտնել Ալիևին։ Բաքվում պայմանավորվածություններ ձեռք բերեցինք եւ փաստաթղթեր ստորագրեցինք իմ սիրելի եղբոր Ադրբեջանի Հանրապետության նախագահի հետ։ Այս ուղևորությունը վստահության, ամրապնդման եւ գիտական, տնտեսական, մշակութային եւ պաշտպանական համապարփակ գործակցության նոր հորիզոններ բացելու նախերգանք է, գրել է Փեզեշքյանը X սոցցանցում։ Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը ահազանգում է հայաստանցի բնապահպանների նկատմամբ հանքարդյունաբերական ոլորտի ընկերությունների կողմից իրականացվող արշավների մասին։ Կազմակերպությունն իր տարեկան զեկույցի առողջ շրջակա միջավայր իրավունք բաժնում նշում է, որ բնապահպանները բախվել են դատական հայցերի, որոնք նպատակ ունեին լրացնել նրանց, ինչպես նաև դարձել են լրատվամիջոցների զրպարտչական արշավների թիրախ։ Այդ արշավներում ներառվել են մեղադրանքներ, թե նրանց ակտիվիզմը սպառնում է ազգային անվտանգությանը։ Այս գրոհներն իրականացվել են 2023 թվականի դեկտեմբերին Ամուլսարի հանքարդյունաբերական ծրագրի բնապահպանական ազդեցությունների վերաբերյալ նրանց համատեղ հայտարարությունից հետո։ Ռուսաստանի Դաշնությունը հարվածել է Ուկրաինային ավելի քան 100 անօդաչու թռչող սարքով Թելեգրամի անալիքում գրել է Զելենսկին։ Նա մանրամասնել է, որ այս շաբաթվա ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը կիրառել է 375 հարվածային անօդաչու, որից 190-ը շահեդներ։ Խարկովում հարվածների հետևանքով վիրավորվել է 45 մարդ, այդ թվում 2 երեխա։ Դնեպրում ցավոք 1 մարդ զոհվել է, ասել է Ուկրաինայի նախագահը։ Կանադայի վարչապետ Մարկ Քարնիի լիբերալ կուսակցությունը հաղթանակ է տարել Կանադայի դաշնային ընտրություններում։ Հարցումների ավարտից հետո կանխատեսվում էր, որ լիբերալները կստանան խորհրդարանի 343 տեղերից ավելին։ Թրամփի գործողությունները զայրացրին կանադացիներին եւ խթանեցին ազգայնականության ալիք, որն օգնեց լիբերալներին շրջել ընտրությունների սցենարը եւ 4-րդ անգամ անընդմեջ պահպանել իշխանությունը։ Հյուսիսային Կորեայի իշխանություններն առաջին անգամ պաշտոնապես հաստատել են իրենց զինվորականների մասնակցությունը Ուկրաինայի պատերազմին։ Կուրսկի մարզի ազատագրման գործողություններին մասնակցությունը տեղի ունեցել Ռուսաստանի հետ համապարփակ ռազմավարական գործընկերության պայմանագրի համաձայն։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ինը գործողությունները բնութագրել է որպես Ռուսաստանի հետ բարեկամությունն ու համերաշխությունը ավելի ամրապնդելու սրբազան առաքելություն։
Առնվազն 30 մարդ է զոհվել Եմենի հյուսիս-արևմուտքում գտնվող Սաադ քաղաքում աֆրիկացի միգրանտների պահման վայրի վրա ԱՄՆ ռազմական հարձակման հետևանքով։ Մոտ 50 տուժածներ էլ տեղափոխվել են տեղի հիվանդանոց, որոնց մեծ մասը ծանր վիճակում։ Պատահարի վայրում շարունակվում է փլատակների մաքրումը։ Հարվածի պահին կենտրոնում գտնվել է ավելի քան 100 միգրանտ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը իր օգնությունն է առաջարկել թույլատնելու լարվածությունը Հնդկաստանի եւ Պակիստանի միջև։ Գուտերեշը հեռախոսազրույցներ է ունեցել Պակիստանի վարչապետի եւ Հնդկաստանի արտգործնախարարի հետ։ Գլխավոր քարտուղարը խորը մտահոգություն է հայտնել Հնդկաստանի եւ Պակիստանի միջև աճող լարվածության կապակցությամբ եւ շեշտել է, որ անհրաժեշտ է խուսափել առճակատումից, որը կարող է հանգեցնել ողբերգական հետևանքների։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի կնոջ Սարա Նեթանյահուի պատանդների մասին դիտողությունը վրդովմունքի ալիք է առաջացրել հասարակության շրջանում։ Ջահերի վարման արարողության մասնակիցների հետ հանդիպման ժամանակ Իսրայելի վարչապետը հայտարարել է. «Մենք Գազայում ունենք մինչև 25 կենդանի պատանդ»։ Նրան ուղղել է կինը, ասելով ավելի քիչ։ Այս ակնարկը վրդովմունքի ալիք է առաջացրել իսրայելական հասարակության մեջ։ Պատանդների վերադարձով զբաղվող շտաբը վարչապետից պահանջել է պարզաբանել իր խոսքն ու կնոջ դիտողությունը։ Ինչպես է դիրքավորվել Թեհրանը Երևանի եւ Բաքվի հետ քաղաքական հարաբերություններում, քաղաքագետը Իրանից ասում է, թե Հայաստանի հետ հարաբերություններում Իրանը աջակցող է, աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը։ Ադրբեջանի հետ Իրանը չեզոքացման քաղաքականություն է վարում, զսպում հնարավոր վտանգները Բաքվից։ Իրան եւ Ադրբեջանի հարաբերությունները միշտ Իրանի համար չեզոքացման եւ ազդեցությունը մեծացնելու համար են եղել, որովհետեւ Ադրբեջանը լայն համագործակցություն ունի Իրանի ողջամին ճշտամի Իսրայելի հետ եւ Իրանի ամենամեծ մերձակիցը տարածաշրջանում Թուրքիայի հետ։ Իրանը փորձում է իր ազդեցությունը մեծացնի Ադրբեջանում, որպեսզի կարողանա այդ հակառակորդների վտանգը եւ ազդեցությունը Ադրբեջանի վրա չեզոքացնի։ Դիվանագիտական ժեստ համարենք դա։ Այո, միանշանակ, որովհետեւ ամենաշատ Իրանի քաղաքությունը Ադրբեջանին չեզոքացնել եւ գետրել Իրանի թեկնամիներին եւ մերձակիցների բայց Հայաստանի հետ ավելի ջերմ է, Հայաստանի հետ ավելի անկեղծ քաղաքություն է վարվում։ Հոսեյնին հիշեցնում է, որ մինչև Բաքու մեկնելը նախագահ Փեզեշքյանը ադրբեջանական լրատվամիջոցի հետ զրույցում պարզաբանեց, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանային տարածքային խնդիրները կարող են վերանալ այն դեպքում, եթե երկու երկրների հարաբերությունները կարգավորվեն հաշվի առնելով կողմերի իրավունքները։ Եվ ահա այս համապատկերում է թերևս, որ Իրանը փորձում է սեղմել Բաքվի ախորժակը, Իրանի տարածքով ապահովել Ադրբեջան-Նախիջևան կապը, որպեսզի Ադրբեջանը մոռանա չբարձրաձայնի Զանգեզուրի միջանցք կոչվածի հարցը։ Բաքվում Փեզեշքյանն ասաց, որ մենք ճանապարհ տալիս ենք, միջանցք մի ուզեք։ Այո, տարիներ շարունակ 2020 թվականից պատերազմից ժամանակ Իրանը բոլոր հնարավոր դիպլոմատական ջանքեր է գործադրում, որպեսզի Ադրբեջանին զես պահի ագրեսիային Հայաստանի վրա եւ իրենց նկերդումները Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ չեզոքացնի եւ բարոն Փեզեշքյանի այս Ադրբեջանում եւ իր հայտարարությունները դրամահավար են, որ Իրանը ուզում է ճանապարհ, բարի լավ ճանապարհ դրամադրի Ադրբեջանին, որովհետեւ տարիներ շարունակ Ադրբեջանը Նախճավանին միացնող ճանապարհը Իրանի տարածքում էին եղել, բայց Իրանը փորձում է այդ ճանապարհին դրամադրելով չեզոքացնի իրենց նկերդումները Հայաստանի վերաբերյալ եւ Սյունիքի մարզում։ Իսկ համաձայնել է Ալիևը, Փեզեշքյանին հաջողվել է համոզել նրան մոռանալ Զանգեզուրի միջանցքը եւ կենտրոնանալ իրանական ճանապարհի վրա։ Քաղաքագետը Իրանից լավ գիտի, թե ինչ կա Ալիևի ատամի տակ։ Պարզ է Թուրքիայի եւ Ադրբեջանին շարունակ այդ նկերդումները կունենան, որովհետեւ դա Փանթուրքիզմի մեծ գաղափար է, որ մեծ թուրան սարքեն, մեծ թուրքական պետություն սարքեն, մինչև Չինաստան, դա մնում է ուժի մեջ իրանց նկերդումները, բայց Իրանը փորձում է ամեն դեպքում չեզոքացնի այս սպառնալիքները, որ կա, որովհետև դա ոչ միայն Հայաստանի վտանգում է, այլ Իրանի անվտանգությունը վտանգի տակ է։ Իրանը փորձում է բոլոր ճանապարհներով զերծ պահի Ադրբեջանին նման նկերդումներից եւ նման
ագրեսիայից։ Ահա այս համատեքստում է, որ ըստ Թեհրանցի քաղաքագետի Իրանի նախագահը ադրբեջանական լրատվամիջոցին էլ ասել է. ճանապարհը պատրաստում ենք, որպեսզի Ադրբեջանի մեր սիրելի եղբայրներն ու քույրերը կարողանան Իրանի տարածքով հասնել Նախիջևան։ Փեզեշքյանի բառերն են. Իրանը ըստ Հոսեյնի մտահոգ է տարածաշրջանի զարգացումներով, ասում է Իրան-ԱՄՆ բանակցությունների ձախողվելու դեպքում հնարավոր է փորձեն ռազմական ճանապարհով Իրանի հետ խնդիրները լուծել։ Թեհրանում մտահոգ են, որ Անդրկովկասում էլ երկրորդ ճակատ կստեղծվի եւ Իրանի թուլանալու դեպքում Ադրբեջանն ու Թուրքիան փորձեն Զանգեզուրի միջանցք ասացին հասնել։ Ֆրանսիայի Մեծ Արևելք մասոնական կազմակերպության ղեկավարն է մեծ վարպետը, ոսկեգույն թելիկներով դեկորը նրա հանդերձանքի մի մասն է, միայն ամբողջական է դառնում գոգնոց ձեռնոցներով։ Ça c'est le décor du grand maître. 200 տարուց ավելի է, որ այս կազմակերպության մեծ վարպետները սա կրում են։ Մեր կազմակերպության նոր անդամները տարբեր դեկորներ են կրում, աստիճանակարգի փոփոխության ընթացքում այս դեկորներն են փոխվում։ Դեկորը, որ հիմա դուք տեսնում եք մեծ վարպետի դեկորն է, միայն մեծ վարպետն իրավունք ունի կրել նման դեկոր։ Կազմակերպությունը ոչ միայն Ֆրանսիայում է գործունեություն ծավալում, այլ նաև աշխարհի տարբեր երկրներում սերտ հարաբերություններ ունի նաև Հայաստանի իրենց կազմակերպության անդամ եղբայրների ու քույրերի հետ։ Նրանք ամեն տարի ավանդաբար ապրիլի 24-ին այցելում են Ծիծեռնակաբերդ հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այս տարի մի քանի օր ուշացումով բարձրացան Ծիծեռնակաբերդ տեխնիկական խնդիրների պատճառով։ Alors il y a Իրականում ապրիլի 24-ին Երևանում չլինելու հիմնական պատճառը այն է, որ մեր կազմակերպությունը առաջին անգամ Փարիզում մասնակցեց ապրիլի 24-ի ցեղասպանության հիշատակի արարողություններին, եւ մեր կազմակերպությունը Փարիզում Կոմիտասի արձանի մոտ բոլորի հետ համատեղ մասնակցեց այդ արարողությանը։ Դա էր պատճառը, որ ապրիլի 24-ին չկարողացանք գտնվել Ծիծեռնակաբերդում։ Մեզ համար լավ ավանդույթ է դարձել, որ կարողանանք ապրիլի 24-ին այցելություններ կազմակերպել Հայաստան, որպեսզի մեր համերաշխությունը բերենք եւ դատապարտենք հայոց ցեղասպանությունը։ Մեծ Արևելքը ինչ է պատրաստում անել Հայաստանի համար։ Նիկոլա Պենին այսպես պատասխանեց. իրենք երկու ուղղությամբ առաքելություն ունեն Հայաստանում։ Ծրագրեր են իրականացնում ամենատարբեր ուղղություններով, այդ թվում նաև հումանիտար առողջապահության ոլորտներում։ Նախատեսվում է մեծ վարպետի հանդիպումը Հայաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչների հետ։ Հնդկաստանի եւ Պակիստանի միջև լարվածությունը գնալով ծրվում է։ Խավաջա Ասիֆը Պակիստանի պաշտպանության նախարարը չի բացառել պատերազմի հնարավորությունը։ Նրա տեղեկացման Պակիստանի զինուժը բերվել է պատրաստվածության բարձր մակարդակի։ Նախարարը նշել է, որ երկրի միջուկային զինանոցը կօգտագործվի միայն այն դեպքում, եթե իրենց գոյության ուղղակի սպառնալիք լինի։ 1000 խոշոր հարկատուների ցանկն է հրապարակվել։ Այս անգամ էլ առաջին հորիզոնականում Հայաստանի արտադրության ոլորտի խոշոր ընկերությունները չկան։ Առաջին տեղում խոշոր գազամատակարար ընկերությունն է, պետբյուջե է վճարել մոտավորապես 20 միլիարդ դրամ։ Այդ ընկերությանը հաջորդում է տեխնիկա, այդ թվում բջջային հեռախոսներ ներմուծող ընկերությունը։ Առաջին տասնյակի մեջ են նաև հայտնի օնլայն առևտրային վառելիք ներմուծող ընկերությունները։ Տնտեսագիտական համայնքը փաստում է, լավ կլիներ, որ գոնե տասնյակի մեջ լինեին խոշոր արդյունաբերական ընկերությունները եւ ոչ թե օրինակ տեխնիկա ներմուծող ու դրանք իրացնող կազմակերպությունները։ Հեռախոս վաճառող ընկերությունները, այսինքն առևտրով զբաղվող ընկերությունները հիմնական ինչի հաշվին է իրանց շրջանառությունը մեծացրել։ Ռուսաստանում սանկցիաներ են իրականացվել, այդ ապրանքները իրանք սկսել են միջնորդ ընկերություն հանդիսանալ, որպեսզի այդ ապրանքները Հայաստանով գնան դեպի Ռուսաստան եւ Ռուսաստանում վաճառվեն։ Ինչու 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ներառված չէ։ Ընկերությունից լրատվամիջոցներին տեղեկացրել են, որ դա նախորդ տարի վճարված կանխավճարների առաջին եռամսյակում հետ դարձերով է պայմանավորված։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի վճարած հարկերի զգալի մասը ուղղակի հարկեր են, շահութահարկ եւ ռոյալթի ի տարբերություն խոշոր հարկատուների զգալի հատվածի, որոնց դեպքում վճարվող հարկերի մեծ մասն ավելացված արժեքի հարկն է։ Ընկերությունը հայտնում է, որ հենց այդ պատճառով առաջին եռամսյակի ցուցանիշներով գնահատել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հարկերի մակարդակը հնարավոր չէ։ Ըստ Զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատի պետք է դիտարկել տարեկան ցուցանիշները եւ իրական հարկային վճարումներն ամբողջությամբ կերևան տարվա վերջում։ Ռոյալթիները իրենք շահույթից դուրս են գալիս, իրենք շահութահարկը նվազում է դրանով։ Այսինքն իրենք եթե ինչ-որ մի շահույթ պետք է ստանային, այդ շահույթից 20% շահութահարկ վճարեին, այդ շահույթի մի մասը տրվում է պետությանը, տեսքով
Այսինքն իր շահույթը նվազում է, հետո շահութայինը նույնպես նվազում։ 2025-ի առաջին եռամսյակում 1000 խոշոր հարկատուների կողմից վճարած եկամտային հարկի ծավալը 84 միլիարդ դրամից ավելի է եղել, ընդհանուր հարկային մուտքերի 20%-ից ավելին։ Վճարած եկամտային հարկի ծավալով առաջատարի դիրքում է խաղադրույքերի բիզնեսով զբաղվող ընկերությունը։ Տնտեսագետների դիտարկմամբ սա վկայում է այն մասին, որ Հայաստանը նաև ծառայություններ արտահանող երկիր է։ Են մեր թափով այդ ծառայությունները արտահանել Հայաստանից, ոչ թե Հայաստանում ավելացել ծառայք դնելը, այլ ծառայություններն են իրանք սկսել շատ արտահանել, շատ ավելի շատ։ Առաջին տասնյակում եկամտային հարկի վճարման առումով ներգրաված են նաև Հայաստանի առևտրային բանկերը, բեռնափոխադրում իրականացնող խոշոր ընկերություններից մեկը, խոշոր սուպերմարկետների ցանցերից մեկը։ Կառավարության նիստում որոշում է ընդունվել փոփոխություններ եւ լրացումներ կատարել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց սոցիալական աջակցության տրամադրման ընթացակարգում։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների համար հատկացված սոցիալական ուղղվածություն ունեցող ծրագրերի լավարկման վերաբերյալ առաջարկների քննարկման համար կպահանջվի որոշակի ժամկետ։ Անհրաժեշտություն է առաջացել որոշման շրջանակում տրամադրվող աջակցությունը 2 ամսով տրամադրել նաեւ թիրախ խմբերից դուրս բոլոր մյուս բռնի տեղահանվածներին, միաժամանակ 2 ամսով հետաձգելով կարիքավորության հիմքով լրացուցիչ սոցիալական աջակցության տրամադրման ծրագրի գործողությունը։ Երևանի նոր վարչական շրջանի 105 մանկապարտեզն է, որն այսպես կոչված վերանորոգումից հետո քանդվում է։ Բլոգեր, ակտիվիստը եւ Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցությունից է նահազանգում ցուցադրում, թե ինչպես է քանդվում քաղաքապետարանի վերջերս վերանորոգված պարտեզը։ Եկեք գնանք այս խայտարակությունը տեսնենք միասին։ Տեսնեք, արդեն քանդվում է։ Հալա հետո մարդ եղեք։ Ավականու անդամը ցուցադրում է նաև ձեռքի տակ եղած պայմանագիրը, որը կնքված է 2023-ի ապրիլին։ Նկատում աշխատանքները պետք է ավարտված լինեին 550 օրում։ Անենք մեկի գլխին չընկնի։ Այսինքն ձեր գլխին պետք է տան։ Որ հասկանաք։ Տեսանյութից շատ չանցած կրքերը թեժացան, բլոգերը հրապարակեց իր եւ նոր վարչական շրջանի ղեկավարի միջև տեղի ունեցած սպառնալիքներով ու հայհոյանքներով լի վիճաբանության ձայնագրությունը։ Վեճը ծագել էր այն բանից հետո, երբ ակտիվիստը ահազանգել էր համայնքում մանկապարտեզի անորակ շինարարության մասին։ Ավելի ուշ այս մասին խոսեց նաև Երևանի քաղաքապետը, Չախոյանի բարձրաձայնումները մեծ սուտ որակեց։ Մանկապարտեզի մասին է խոսքը, որ քաղաքապետարանը դեռևս չի ընդունել, çünkü այո, այդտեղ կան խնդիրներ, Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման վարչությունը դեռևս գումարը չի վճարել ամբողջությամբ եւ այդ խնդիրների լուծման ճանապարհը շինարարին, տեղ հսկողին եւ մնացածին աշխատացնում է։ Ինչ անում է Երևանի Իրավիճակն ավելի սրվեց, երբ ակտիվիստ բլոգերը մանկապարտեզի եւ խաղահրապարակի կառուցման թեմայով ցանկացավ հանդիպել թաղապետի հետ։ Թաղապետարանի աշխատակիցներն արգելեցին եւ նրանց միջև ծեծկռտուք սկսվեց։ Իրավապաշտպան Մելիքյանը նկատում է առաջին անգամ չէ, որ երկխոսության մշակույթի բացակայությունը հատում է թույլատրելի սահմաններն ու անցնում ուժի գործադրմանը, ինչը բոլոր դեպքերում անընդունելի է։ Կարծես թե արտոնվում է ուժի կիրառումը, այդ նաև հանրային ծառայողների կողմից, համայնքային ծառայողների կողմից, իսկ պետական եւ համայնքային մարմիններ ներկայացնող անձանցից ու պատշաճ քննություն չի իրականացվում, այսինքն անպատժելիությունն է ամենամեծ խնդիրը։ Մենք չենք արձագանքում պաշտոնապես օրենքի ողջ ուժով նման դրսևորումների, սա նշանակում է, որ հաջորդիվելը ընդունելի լինելու։ Թե ինչ հանգուցալուծում կստանա խնդիրը եւ ինչ զարգացումներ կունենա միջադեպը դեռ պարզ չէ։ Սրան զուգահեռ քաղաքացիները շարունակում են բոյկոտել եւ հրապարակել տեսանյութեր, ցուցադրելով Երևանի անորակ շինարարության պատկերը։ Ռաֆու փողոցի 111-ի 11 շենքի բնակիչները անձրևների ժամանակ ստիպված են լինում տանը եւ միջանցքներում ճտկավոր կոշիկներով քայլել։ Ջրափոսերը թույլ չեն տալիս այլ կերպ շարժվել։ Փաստացի 3-րդ կարգի վթարային այս շենքում 100-ից ավելի մարդ է ապրում։ Նայեք, այնտեղ կաթում է ոտներ դնել տեղ չկա։ Ստեղ նույնը։ Այմար հա թոյելի ասենք։ Թոյելի ցարկեն։ Շենքի բնակիչների խոսքով խոնավության պատճառով մի շարք հիվանդություններ են ձեռք բերել, բայց գնալու այլ տեղ չունեն, հակառակ դեպքում մի րոպե ավել չէին մնա։ Ի դեպս քաղաքացիների դեպքեր են եղել, որ հորդարած անձրևներից հետո հոսանքի կարճ միացում է եղել։ Այսինքն հայտարարակ վիճակը։ Լավա տղեկ զարթնել է ոտից։ Դենա։ Հա։ Երեք չէ առաջի օր Արմանես դու։ Եթե հոտ չարդեր Արմանը չլեր։
Գիշերվա ժամը 4-ին։ Հիմա պատճառը եկել։ Մի անգամ եկան տոլ արեցին, մազուտ սեցին դե քանի տարի առաջ։ Հայ, էդի արդեն դե չկա։ Քայքայվել է։ Բայց թե շենքնում պատասխանատվության գոտում է քաղաքացիներն այդպես էլ հասկանալ չեն կարողանում։ Խնդրանքով են դիմում կառավարությանն ու քաղաքային իշխանությանը։ Ապրիլի 29-ին ողբերգական վթար է տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Գորիս Հարթաշեն ճանապարհին բախվել են Lexus, Renault եւ VAZ 21021-ը։ Մեկ հոգի տեղում մահացել է, երկուսը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Գորիս բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն ժամանել են փրկարարծարայության Գորիսի շրջփրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության բարեկային ծառայության Սյունիքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի բարեկները։ Ապրիլի 30-ին Էջմիածին աշտարակ ճանապարհին Կարին բնակավայրի վարչական տարածքում բախվել են 24-ամյա Հովիկ Կիյան եւ 67-ամյա Սեթրակի Օփելը։ Կիյան դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել ճանապարհին տեղադրված երկաթե ցուցանակին, որի վրա եղել են մեծ թվով քարե սալիկներ եւ թե ցուցանակն ու թե քարերը մի քանի մետր շպրտվել են։ Կիայի վարորդին օպերատիվորեն ժամանակ շտապօգնության բժիշկներն են օգնություն ցուցաբերել, սակայն նա հրաժարվել է հիվանդանոց մեկնել։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի առաջին վաշտի բարեկները։ Դեպքի մասին տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի Արագածոտնի մարզային քննչական վարչություն։ Ապրիլի 30-ին Սասունցի Դավիթ Բելինսկու փողոցների խաչմերուկում էլ բախվել են Նիսանը եւ 2 Օփել։ Օփելներից մեկն ու Նիսանը ունեցել են ճակատային բախում, իսկ մյուս Օփելը բախումից հետո կոտրել է երթևեկությունը կարգավորող լուսակիրն ու հայտնվել մայթին։ 3 հոգի, որոնց առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվորեն ժամանած Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը, տեղափոխվել են Էրեբունի բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել փրկարարծարայության Երևանի թիվ 3-րդ շրջփրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի բարեկները։ Բժիշկները վիրավորների միջև հիվանդանոցներ տեղափոխել է, տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Որոնողական աշխատանքները շարունակել են հատվածում։ Եվ մի քանի օր է մեծ թվով փրկարարներ եւ պարեկներ Հրազդան գետում Երևանյան լճում շարունակում են որոնել անհետ կորած անչափահասի մարմինը։ Փրկարարները շատ անանցանելի հատվածներում վտանգելով իրենց կյանքը որոնում են աղջկան։ Հիշեցնենք, որ առեղծվածային դեպքը տեղի էր ունեցել ապրիլի 27-ին։ Մանկական երկաթուղու տարածքում օտարերկրացի անչափահաս աղջիկը ընկել էր Հրազդան գետը։ Բանկերից տուժած խաբեության զոհ դարձած քաղաքացիները կենտրոնական բանկի դիմաց բողոքում են, ասում են բանկը ծուղակ է պատրաստում, միլիոներով անօրինական վարկ են ձևակերպել, Աստրիկի անունից 650,000 դրամի վարկ են ձևակերպել, 1,250,000 դրամ էլ խնայողական հաշվից են գանձել։ Ես լիստով հապրանք էի վաճառում, ինձ գրեցին ու փոստային հղում ուղարկեցին, որ դրա միջոցով գնա, ես այնտեղ լրացրել եմ իմ քարտի տվյալները եւ բանկից մի հատ կոդ։ Անմիջապես որ մտել եմ, տեսել եմ հաշվից հետ ոչ մի բան չի կատարվում, տնից դուրս եմ եկել այդ պահին, 5 րոպե հետո ինձ SMS եկավ, որ ձեր վարկը հաստատված է։ Վարկը հաստատող բանկից էլի պատասխան ասում են տվյալները դուք եք տրամադրել, պատասխանատվությունը ձերն է։ Մեկ այլ քաղաքացու էլ բանկից զանգել տեղեկացրել են, որ իր անունից հայտ է ներկայացվել, հարցրել արդյոք դա ինքն է։ Բացասական պատասխան ստանալով ասել են, որ կչեղարկեն, բայց միևնույն է վարկը հաստատել են։ Ինչքան էլ ասում են լինքերը մի անցեք, բայց այս վերջերս ինձ եկել է բանկից հղում, ես ոչ անցել եմ, ոչ գնացել եմ, ասում սա ինչ կայքով եք դուք ուղարկել, այսինքն ամեն անգամ տարբեր կայքերով ուղարկում եք քաղաքացին Հայաստանի ինչ կարգի գրագիտություն պիտի ունենա, որ տարբերի սա ձեր հղումն է, ի վերջո, թե զեղծարարի ուղարկած։ Քննչական կոմիտեն տուժող կողմ ճանաչել է բանկերին, հիմնավորելով, որ զեղծարարը գումարը գողացել է բանկից, իսկ քաղաքացիներն այս գործում ուղակի վկաներ են։ Նոտարական հրամաններ են տալիս քաղաքացիներին, որ այդ հրամանները քաղաքացիները ստանում են իրենց էլեկտրոնային փոստերին։ Կան քաղաքացիներ, որ էլեկտրոնային փոստերը հաճախ չեն էլ ստուգում անգամ, բայց նոտարի տված հրամանին պետքա պատասխանեն 20-օրյա ժամկետում։ Եթե 20 օրյա ժամկետում քաղաքացին չի պատասխանում նոտարին, հետևաբար նոտարն ընդունում է, որ քաղաքացին վեճ չունի եւ համաձայն է եւ միանգամից գործերը գնում են հարկադիր։ Կենտրոնական բանկի օրենքով սահմանված պարտավորությունների տիրույթում է վերահսկել առևտրային բանկերին, մինչդեռ իրենք էլ իրենց գործառույթը չեն կատարում, դժգոհում են քաղաքացիները։ Նրանք դատախազություն են գնացել ու դիմում ներկայացրել։